Փաստը գրում է ընդամենը 1 տարի առաջ Հայաստանի հպարտ ու արժանապատիվ քաղաքացիները չգիտեին, որ աշխատանք չունեն, ոչ թե որովհետև աշխատատեղ չկա, այլ թամբալ են։ Չգիտեին նաև, որ աղքատությունն իրենց գլխում է, դրա համար էլ ֆինանսապես անապահով են։ Իրազեկ չէին, որ դրոշը պատին հենելու համար կարող են ծեփվել պատին, փրվել ասֆալտին կամ իտես արար աշխարի ու տեսախցիկների առջև անարգանքի սյունին գամվել։ Հասարակությունը հակառակորդների ու ուրայինների բաժանելով մերժում էին ում պատահի ու ինչպես պատահի։ Քաղաքացիների համար, որոնց մեծամասնությունը աշխատանք չունի, մի մասն էլ աշխատում է չնչին աշխատավարձով, զգալի հատվածն էլ արտագնա աշխատանքի մեկնելու պատճառով տեսակապով է գուրգուրում իր զավակներին, պետբյուջեից հատկացված ահռելի գումարով գուցե հիշարժան դառնա ևս մեկ օր։ Մի բան սակայն ակնհայտ է, որ նոր իշխանությունները փորձում են հնարավոր ամենաարագ տարբերակով պատմության մեջ ամրագրել իրենց թողած հետքը և հանրության հիշողության մեջ օրացուցային ամրագրում կատարել քաղաքացու օր ձևակերպմամբ։ Ըստ էության սա արհեստական ներդրված գաղափար է և ամենայն հավանականությամբ երկար կյանք չի կարող ունենալ, ինչպես չունեցան մի շարք այլ տոներ, որոնք ներդրվել էին կեղծ օրակարգ հետապնդելով։ Ժողովուրդը գրում է մարտի 1-ի քրեական գործից անջատված մասը, որի շրջանակներում սահմանադրական կարգը տապալելու մեղադրանք է առաջադրվել նախկին բարձրաստիճան պաշտոնյաներին, Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ դատարան կուղարկվի 2 շաբթի օրը։ Այդ օրը լրանում է քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված հնգորյա ժամկետը, երբ հսկող դատախազը կամ պետք է հաստատի մեղադրանքը ուղարկելով այն դատարան կամ վերադարձնի կրկին նախաքննության։ Մինչև այդ դատական համակարգում դատավորները փորձում են ամեն կերպ խուսափել այդ գործը քննելուց, շատերը աղոթում են, որ գործն իրենց չմակագրվի։ Թերթի տեղեկություններով Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավորներից Դավիթ Գրիգորյանն օրինակ հասցրել է բժշկական տեղեկանք ներկայացնել, որ ինքը վատառողջության պատճառով չի կարող ներկայանալ աշխատանքի։ Ենթադրվում է, որ առաջիկա օրերին շատ այլ դատավորներ ևս կփորձեն նման մեթոդով խուսանավել։ Թերթը նշում է, որ մի քանի դատավոր այս ընթացքում փորձել է Քոչարյանի խափանման միջոցի ընտրության հարցով դատավոր նշանակվելուց խուսափել։ 168 ժամը գրում է խոսելով այն մասին, թե անցած տարվա հունվարից մինչև այս տարվա հունվար ինչքան աշխատատեղ է ավելացել Հայաստանում, Նիկոլ Փաշինյանը մի կարևոր հանգամանք թաքցնում է։ Աշխատատեղերի ավելացումը վերագրելով հեղափոխությանը, վարչապետը մոռանում է, որ անցած տարվա հունվարին Հայաստանում նույնիսկ հեղափոխության նշույլ չկար։ Ուստի տեղին չէ հունվարից մինչև մայիս գրանցված նոր աշխատատեղերը, որոնք շատ ավելին են, քան իշխանափոխությունից հետո ավելացածները, վերագրել հեղափոխությանը, առավել ևս դա համարել հեղափոխության հաջողությունը։ Թերթն արձանագրում է, որ Փաշինյանը չի ներկայացրել աշխատատեղերի ավելացման ժամանակագրությունը։ Անցած տարվա հունվարին, երբ Փաշինյանը դեռ վարչապետ չէր, ըստ պետական վիճակագրության Հայաստանում գրանցված է եղել գրեթե 510,000 աշխատող։ Փետրվարին գրանցված աշխատատեղերի թիվն ավելացել է 12,000-ով, գերազանցելով 522,000-ը։ Մարտին ևս, երբ Փաշինյանը դեռ չէր տվել հեղափոխության մեկնարկը, Հայաստանում աշխատատեղերի թիվն ավելացել է 11,000-ով, ու որքան էլ կարող է տարօրինակ լինել, բայց հեղափոխության բուրն ժամանակահատվածում, ապրիլին, երբ իշխանության ղեկին դեռ հանրապետական կուսակցության ձևավորած կառավարությունն էր, աշխատատեղերը ավելացել են ևս 15,000-ով։ 2018-ի ապրիլին Հայաստանում գրանցված է եղել 538,000 աշխատող։ Այս թվերն իրար գումարելով կստանանք, որ մինչև իշխանափոխություն, այսինքն հունվարից ապրիլ, Հայաստանում աշխատատեղերի թիվը ավելացել է 28,000-ով։ Սա մտնում է այն 50,000 գրանցված աշխատատեղերի մեջ, որի մասին խոսում է վարչապետը։ Արձանագրում է թերթը, հիշեցնելով, որ իշխանափոխությունը Հայաստանում տեղի ունեցավ մայիսին, իսկ Փաշինյանը կառավարության ղեկավարի պաշտոնը ստանձնեց մայիսի 8-ից։
Հրապարակը գրում է սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուի առաջադրմանը մասնակցելը, որքան էլ ուշագրավ է, սակայն երեկվա դրությամբ դեռ հայտեր չէին ներկայացվել, մինչդեռ դատավորի թափուր տեղի առաջադրման վերջնաժամկետը մայիսի 3-ն է։ Տեղեկություններ կան, որ նախագահ Արմեն Սարգսյանը հակված չէ նորից առաջադրել իշխանության թեկնածու Վահե Գրիգորյանին։ Նա նեղսրտել է իմ քայլի վերաբերմունքից, որը տապալեց իր առաջադրած թեկնածու իրավաբանական գիտությունների դոկտոր Գոր Հովանիսյանի ընտրությունը ընդամենը 24 կողմ ձայն տալով։ Ավելին, իմ քայլում ևս շատերը շահագրգռված չեն Վահե Գրիգորյանի թեկնածությամբ, քանի որ հարցն այնքան արծարծվեց, որ իշխող ուժի որոշ ներկայացուցիչներ կարծում են, թե եթե Գրիգորյանին սահմանադրական դատարան գործուղեն, իրենց կարող են մեղադրել հանրապետականի ճանապարհով գնալու մեջ, նշում է Թերթը։ Հաստ նորեր առաջ անդրադարձել էր այն հարցին, որ իշխանությունները ջանք են գործադրում վարչապետ Փաշինյանի համար ԱՄՆ-ից պաշտոնական հրավեր ստանալու ուղղությամբ։ Մասնագետների կարծիքով դա ինքնին կարևոր է, քանզի Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ այսպես կոչված ամերիկյան ուղղությունը մեղմ ասած արդյունավետ չէ։ Թերթը պարզել է, որ բոլոր փորձերը առայժմ ապարդյուն են անցնում։ Աղբյուրը տեղեկացնում է, որ Միացյալ Նահանգների ժամանած կոնգրեսականները հայկական կողմի, այդ թվում արևմտյան ֆինանսավորում ունեցող ՀԿ-ների ներկայացուցիչների լոբինգին խուսափողական պատասխաններ են տվել, ասելով, որ դա իրենց կազմակերպելու թեման չէ և իրենք ըստ էության անկարող են որևէ կերպ հարցին լուծում կամ կարգավորում տալ։ Չճշտված տեղեկությունների համաձայն թեմայի վերաբերյալ չեզոքություն է ցուցաբերում նաև Ամերիկայի հայ դատի գրասենյակը, նշում է Թերթը։ Ժողովուրդը գրում է, ինչպես հայտնի է, օրերս նախկին հանրապետական հրայր Թովմասյանի գլխավորած սահմանադրական դատարանը սահմանադրական ճանաչեց 2018-ի հոկտեմբերի 2-ի ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում փոփոխությունների նախագիծը։ Խոսքն այն օրինագծի մասին է, որը մեծ աղմուկ բարձրացրեց առիթ հանդիսանալով արագացնելու նախորդ խորհրդարանն իրավունքի ուժով արձակելու և ազգային ժողովի արտահերթ ընտրություններ անցկացնելու գործընթացը։ Եվ ահա, սահմանադրական դատարանի որոշումից հետո ՀՅԴ բյուրոյի ներկայացուցիչ Արմեն Ռուսամյանը հանդես է եկել հայտարարությամբ, ասելով. Այնինչ եղավ հոկտեմբերի 2-ին, ոչ այլ ինչ էր, քան սահմանադրական կարգի տապալման փորձ։ Քննությունն էլ ժամանակի ընթացքում տեղի կունենա, ժամանակը կգա և բոլոր հարցերը կդնի իր տեղը։ Մեջբերում է Թերթն ու նշում, պատահական չէ, որ Ռուստամյանը իր խոսքում օգտագործում է հենց հակասահմանադրական հասկացությունը։ Թերթի տեղեկություններով այս օրերին դաշնակցականներն ակտիվ քննարկումների մեջ են, որ հարցով դիմեն սահմանադրական դատարան կամ գլխավոր դատախազություն, պահանջելով հակասահմանադրական ճանաչել ազգային ժողովի արձակման գործընթացը, անցկացված արտահերթ ընտրությունները և վերականգնել նախորդ խորհրդարանի լիազորությունները, ասել է, թե նրանք փորձելու են գործող իշխանությանը մեղադրել սահմանադրական կարգը տապալելու համար, քանի որ վստահ են կլինեն մեծ թվով պատգամավորներ, որոնք ցուցմունք կտան, որ իրականում սպառնալիքների ու ճնշման տակ են գնացել այդ քայլին։ Թերթը պատահական չի համարում, որ Ռուստամյանն էլ ասել է, որ այդ ամենը կատարվել է ոչ թե իրավունքի ուժով, այլ ուժի իրավունքով։